Չեմ բացառում, որ ինչ որ փուլում Ալիևը որոշի, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը իրեն ավելի ձեռնտու իշխանություն է Հայաստանում, քան հնարավոր ձևավորվելիք այլընտրանքային քաղաքական ուժը կամ ուժերը կամ դրանց դաշինքը։ Այդ դեպքում գուցե, եթե Հայաստանում հակակշիռ ձևավորվի նախկին եւ ներկա իշխանություններին, այդ դեպքում հնարավոր է, որ Ալիևը որպես աջակցություն, այսպես ասած, իր համար ավելի ցանկալի ուժերի, փորձի որևէ կերպ ժեստ անել, այսպես ասած, պահելու համար Հայաստանում գործող իշխանություններին։ Իսկ եթե պատկերավոր ասած մարզադաշտում մնան ներկաներն ու նախկինները։ Այդ դեպքում դժվար կընկվի, որովհետև երկու դեպքում էլ իր համար խնդիր չկա պարտադրելու կամ շարունակել պարտադրել իր կամքը։